Կուզ էիր նորմալ կյանքով ապրեիր, նորմալ աշակերտի կյանքով։ Ձևեր թափելու իմաստ էլ չկա։ Այս սայլակին նստած ես հասկացա, թե ինչքան ժամանակ ու էներգիա ենք ծախսում մեր ձևերի վրա։ Այսօր նանենց տունը ինչ-որ շատ լարված էր։ Կարեն, ես բան ունի ասել։ Ասում եմ։ Եթե այդքան շատ ես ուզում տուն ճանապարհես, ավելի լավ է Օլիային տուն ճանապարհես։ Ավելագրված ձուր ես ասում։ Ես վաղը կգամ դպրոց։ Ամեն ինչ պիտի անենք, որ չիմանան դու ով ես։ Նենց հաստացվում, որ ձեր գնալուց հետո հեռախոս ան է տալու։ Վախենամ դու գիտես, ասենք մեկի գլխին աթոռով ցրեղք ու հեռախոսը տարածում ես։ Այստեղ գրված է, որ Սմբատ ագրեսիվ դեռահաս կանխամտածված հարձակում է կատարել խորցնողի նկատմամբ։ Չորաման, անտերդուս լակոտներն են հավքել ես։ Հույսը դենա, որ քեզ փրկելու է։ Կորստանելու է։ Ես տեսնում եմ այստեղ մարդկանց, ովքեր հանցանք են գործել, բայց ոչ հանցագործներ։